Պարոն Ծառուկյան, խոսակցություններ են արդեն պտտվում, որ Արարատ ցեմենտի պետականացումը տեղի է ունենում կոնկրետ Ալիևի պահանջով։ Արդյոք նման շշուկներ ձեզ հասել են եւ ինչպես կմեկնաբանեք։ Ես լսել էի, որ Ալիևի պատճառով Օլիմպիական կոմիտեի հարցն է, քանի որ մեր հայերը ցանկացած հանդիպման ադրբեջանցիներին, թուրքերին հաղթում են, որը դա հարցն էր եւ նրանք էլ հիմնական որ իրավունք էլ չունեն տեղի, ասենք թե մեր դատարանները Օլիմպիական կոմիտեի հարցը այդքան էլ չեն ու դրել են, անօրինական որոշում են կայացրել, որ տենց օրենք չկա, հիմնական ՄՕԿ-ը, Միջազգային Օլիմպիական կոմիտեն այդ հարցով զբաղվում, որ էս էլ էլի հնարավոր է։ Ես ասեմ, որ բայց դրանք հարցի լուծում չեն։ Եթե մարդը 20 տարի առաջ գործարանը վերցրել է, սկսեց դեմ խոսել, իրականություն ասել, դրա համար խառնվան իրար, ցայտնոտի մեջ են։ Ա ձեր արածների պատասխանը տվեք, որ այսօր ոչ մի լավ բան չեք արել։ Բացի զոհեր տալուց, բացի հեղինակազրկելուց, բացի հողեր տալուց, հիմա էլ էլի երեք շրջան ուզում ա տա։ Հիմա էլ պետք է ադրբեջանցիներին 300 հազար պետք է բերի բնակեցնի Հայաստանում, Երևանում, Վարդենիսում, Արագածոտնում։ Ասում են, այդպես բան չկա։ Ես ասում եմ, 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը թող վերցնեն, ասեն, ասում եմ, իմ ժողովրդին բերելու եմ, տանկերով չեմ բերելու, ավտոբուս եմ բերելու, բայց որ հանկարծ նեղացեցիք, այսինքն զորք ա բերելու դնի մեր երկրում իր ազգին պաշտպան։ Ի՞նչ ա դա նշանակում, ժողովուրդ ջան։ Պետք է իմ ժողովուրդը մի քիչ հասկանա, ես այսօր ոչ վարչապետ եմ ուզում, բայց սիրտս ցավում ա, որ մենք վիճակը այսօր սուտ ասելով, խաբելով, սուտ ա, ես իրա թիմակիցներն եմ ասել, ասեք 8 տարվա մեջ ինչ լավ բան եք արել, մի լավ բան, ժողովրդի համար լավ բան ասեք, ասեմ արել եք, մի լավ բան, բացի պարտվելուց, հողեր հանձնելուց, զոհեր տալուց, ժողովրդի խեղճացնելուց ու մենակ հարկեր տուրքեր ավելացնել, գույք հարկը 100% ավելացնելով, հա ինչ են ուզում ասել։ Խաղաղություն ենք բերել։ Խաղաղություն եթե բերել են, հիմա խաղաղություն բերել են, բայց ասենք թե ինչի համար մեր գերիները ինչ են տալի, ինչի ադրբեջանցիները հետ մեր սահմաններից հետ չեն գնում, ինչի համար, ինչի համար հիմա նա ուզում է նորից պահանջ են ներկայացնում, որ երեք շրջան պետք է տան, երեք շրջանից հետո սահմանություն պետք է փոխեն, Մասիս սարը մեր պասպորտների վրայից հանել են, ցեղասպանության մասին վախում են խոսան, ցեղասպանությունը, որը Հ1-ը պետական ալիքը 12-ից հետո ցույց չի տվել, ամոթը, այսօր գրքերը փոխելով, մեր պատմությունը փոխելով, մենք ազգ ենք, ժողովուրդը պետք է հասկանա, ուշքի գա ու բացառված է, որ իրեն ձայն տան, ինքը միայն ժողովրդին խաբելով, սուտ ասելով գա, ու այսօր էլ Ծառուկյանին վախացնելով, որ ցեմզավոդը ես տալիս եմ ժողովրդին, քո ցավն էլ տանեմ, օրենքի առաջ բոլորը հավասար են, կար անօրինական պետք է խլես, դա պատասխանը դու ես տալու, պետությունն է տալու, դա հիմնական մասնավոր սեփականություն է։ Այնպես որ հասկացեք, որ ինքը արդեն խուճապի մեջ է, արդեն չի տիրապետում իր ներվերին, որ զոհվածի մորն էլ է քաշում, հայհոյում, բժշկուն էլ, մյուսին էլ, հանգիստ չի կարող։ Հիմա էլ կազմակերպել են օրգանով, որ հանկարծ մեկ ուզում է բան ասի, բերանը փակում տա, ամոթ է, տենց երկիր պահել չի լինի, տենց ղեկավար չի լինում, ձեր ցավը տանեմ։ Հանգիստ եղեք։